չեմ կարող զուգահեռ չանցկացնել Երևան հիմնադրամի հետ կապված այս թնջուկի հետ. 2016 թվականին Երևան հիմնադրամի մասին, երբ հարցում եմ արել, թե ինչ գույք ունի, ինչ գույք ունի Երևան հիմնադրամը, ստացել եմ պատասխան, որտեղ 52 անուն գույք է գրված, և դրանցից 24-ը դրանք ավտոմեքենաներ են, մեխանիզացիա, Բելարուս, Բարձիչ, Զիլ, ՄԱԶ, համարանիշներով ամեն ինչով գրված։ Հիմա ձերքիս տակ է օրակարգ չմտած այն գույքի ցուցակը, որը պիտի հանձնվեր Երևանին։ Այս 24 անուն գույքը այստեղ չկա։ Այ ուզում եմ այս մասին բարձրաձայնել, ես չգիտեմ, ԱԱՑ-ն այդ թղթերը տարավ, այդ տոպրակները տարավ, դրա մեջ սրա մասին կա թե չէ, բայց ես բարձրաձայնում եմ, 24 անուն գույք, որոնք, ինչպես նշեցի, դրանք շատ կարևոր թանկարժեք մեքենաներ են, Երևանին հանձնվելու նախագծի մեջ որոշման գույքի որոշման մեջ չկար, ուր գնացին դրանք։ Հիմա ինչ վերաբերում է ԵԴԿԱՆՔ համայնքի ղեկավարներ հանուն տնտեսական զարգացման այս ծրագրին, ապա այդ ծրագիրը շատ լավ ծրագիր է, բայց կիրականանա մի դեպքում, եթե համայնքը ունենա սրտացավ համայնքի դարդերով, ժողովրդի դարդերով ցավող եւ նրանցով նրանց ուղելու, շտկելու, այդ ծրագրերը իրականացնելու կամք ունեցող մարդ եւ քաղաքական ուժ։ Այսօր, այս պահին այն չունենք։ Շնորհակալություն։